We are gathering here today on a very special occasion, which is a lecture of Prime Minister of Armenia, Mr. Nikol Pashinyan. Your Excellency, welcome to Tbilisi. It is an honor and privilege for me to have this Ինձ համար opportunity մեծ պատիվ է նման հնարավորություն ունենալ եւ the story of կիսվել մի the պատմությամբ, peace խաղաղության պատմությամբ, որը հաստատվել է in the South Caucasus Հարավային between Կովկասում Armenia and Azerbaijan, Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ։ and with this very respected and renowned Այս շատ institution, հարգարժան եւ հայտնի International Affairs. կառույցի հետ, միջազգային You know, հարաբերությունների hopefully, ինստիտուտի that հետ։ peace process Թերևս between եւ Armenia հուսամ գիտեք, որ and խաղաղության Azerbaijan գործընթացը Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ culminated in իր the գագաթնակետին հասավ 8th of August in the capital of United օգոստոսի States, 8-ին Washington, D.C., ԱՄՆ-ի մայրաքաղաք when in the Վաշինգտոն White քաղաքում, House, երբ Սպիտակ տանը with the initiative and participation of the US President ԱՄՆ-ի նախագահ Donald Trump, Դոնալդ Թրամփի նախաձեռնությամբ եւ մասնակցությամբ President of Azerbaijan, մենք Ադրբեջանի նախագահի joint հետ declaration ընդունեցինք համատեղ հռչակագիր the framework of peace between Armenia and Հայաստանի Azerbaijan եւ and Ադրբեջանի միջեւ absolutely the խաղաղության շրջանակի declaration մասին եւ այդ of հռչակագրով peace between our country, մեր երկրների countries, միջեւ was established. խաղաղություն Of հաստատվեց։ course, Ինչ խոսք, before the adoption of declaration, նախքան foreign հռչակագրի ministers ընդունումը of our countries, մեր երկրների Armenia արտաքին գործերի and նախարարները, Azerbaijan, Հայաստանի եւ Ադրբեջանի in արտաքին the գործերի presence of the նախարարները, President of the United States, ԱՄՆ-ի President of նախագահի, Azerbaijan, in my presence, Ադրբեջանի նախագահի եւ initiated իմ the ներկայությամբ agreement, նախաստորագրեցին peace agreement between խաղաղության Armenia համաձայնագիրը and Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ։ And you know, it Գիտեք, is շատ very important to կարևոր է state that the նշել, peace որ our region խաղաղությունը մեր between Armenia տարածաշրջանում and Azerbaijan Հայաստանի եւ is Ադրբեջանի միջեւ based on the Almaty հիմնված է Declaration of 1991. Ալմաթայի It is 1991 a թվականի document հռչակագրի which վրա։ was adopted Դա by փաստաթուղթ է, 11 որն ընդունվել է former Soviet նախկին Union republics, Խորհրդային Միության 11 stating հանրապետությունների կողմից, որում two նշվում են main pillar երկու and, let's say, հիմնական game-changing սկզբունքներ, ideas. այսպես ասած, խաղի First, կանոնները փոխող գաղափարներ։ in a result Առաջինը of that այն է, որ declaration, այդ հռչակագրի Soviet արդյունքում Union stopped Խորհրդային Միությունը existing դադարում էր and գոյություն ունենալ Soviet եւ republics խորհրդային հանրապետությունները became independent դառնում էին անկախ And երկրներ, so, in the պետություններ, եւ initial ուստի agreement on establishment of peace and նախաստորագրված interstate relations համաձայնագրում, որը վերաբերում է between the խաղաղության եւ Republic of միջպետական Armenia and հարաբերությունների the հաստատմանը Republic of Հայաստանի Հանրապետության Azerbaijan, եւ Ադրբեջանի Հանրապետության there, միջեւ, there is a կա reference to հղում Almaty Declaration Ալմաթայի հռչակագրին and according to the եւ article first of that agreement, այդ համաձայնագրի առաջին հոդվածի Armenia համաձայն and Azerbaijan, Հայաստանը եւ having confirmed Ադրբեջանը that the boundaries հաստատելով, between the որ Soviet Socialist Republics of խորհրդային the former սոցիալիստական USSR հանրապետությունների become միջև the սահմանները international borders of դարձել respective են independent համապատասխան states and անկախ have been պետությունների միջազգայինորեն ճանաչված recognized as such by սահմաններ the եւ ճանաչվել են international որպես community, այդպիսի միջազգային the հանրության parties, կողմից, meaning Armenia and կողմերը, այսինքն Azerbaijan, Հայաստանը եւ Ադրբեջանը, recognize and shall respect the ճանաչում են եւ sovereignty, հարգելու են territorial integrity, միմյանց ինքնիշխանությունը, inviolability տարածքային of international ամբողջականությունը եւ borders միջազգային and սահմանների political անխախտելիությունը եւ independence of each other. միմյանց I քաղաքական quote անկախությունը։ the Դա first մեջբերում է article of the initial նախաստորագրված համաձայնագրի and առաջին the հոդվածից, second article is իսկ also երկրորդ very important. In հոդվածը full նույնպես շատ compliance կարևոր է։ with Article 1, the Առաջին parties հոդվածին լիովին confirm that հետևելով they do կողմերը not have հաստատում են, any որ իրենք չունեն territorial որևէ claims տարածքային to each պահանջներ other and միմյանց shall not նկատմամբ raise եւ any such claims չեն in the future. բարձրացնելու նման պահանջներ ապագայում։ This is the architecture Սա of է the peace խաղաղության between Armenia and ճարտարապետությունը Azerbaijan. Հայաստանի եւ Ադրբեջանի And միջև։ I said that Եվ the ես դա process culminated ասել եմ, in ասել եմ, որ Washington գործընթացը DC գագաթնակետին with հասավ the participation Վաշինգտոն of քաղաքում US President ԱՄՆ-ի and of նախագահի course without մասնակցությամբ եւ իհարկե personal engagement and առանց նրա initiative of անձնական US President, ներգրավվածության եւ the նախաձեռնության the առանց ԱՄՆ նախագահի մասնակցության եւ ներգրավվածության խաղաղության գործընթացի վիճակը անորոշ կլիներ եւ միանշանակ է, որ նրա անձնական նախաձեռնությունը եւ անձնական մասնակցությունը ԱՄՆ նախագահի շատ կարևոր դեր խաղաց մեր տարածաշրջանում խաղաղության համար։ Եվ հիմա շատ կարևոր է ընդգծել, որ 2025 թվականը առաջին տարին էր մեր անկախացումից ի վեր, երբ չեղան մահացության դեպքեր, զոհեր սահմանային շրջաններում հայկական եւ ադրբեջանական զորքերի միջեւ հրաձգությունների պատճառով։ Եվ հիմա կա իրական խաղաղություն մեր տարածաշրջանում։ Եվ ես կասեի հետեւյալը. խաղաղությունը հիմա հետազոտվում է, որովհետեւ ես կարծում եմ, որ մեր երկու պետությունները փորձում են հասկանալ, ուսումնասիրել, քանի որ գիտեք, խաղաղությունը մեզ համար անսովոր, անծանոթ բան է։ Կարող եք պատկերացնել անկախացման սկզբից ի վեր, մեր անկախացման սկզբի օրերից սկսած մենք չենք ունեցել խաղաղություն եւ հիմա մենք փորձում ենք հասկանալ, թե ինչպիսին է այն։ Եվ այժմ մենք ունենք իրական խաղաղություն, չունենք հրաձգություն սահմանամերձ շրջաններում, չունենք որևէ լարվածություն, և շատ կարևոր է նշել, որ հիմա մենք անգամ ունենք առևտուր Ադրբեջանի հետ, քանի որ ներկայումս մենք ներմուծում ենք որոշակի նավթամթերք Ադրբեջանից, և հիմա երկաթուղին Ադրբեջանի տարածքով անցնող բաց է, ի միջի այլոց առաջին անգամն է 90-ականների սկզբից ի վեր, որ գնացքը հասնում է Հայաստան Ադրբեջանի տարածքով։ Դա նախորդ հոկտեմբերին եղավ, նախորդ տարվա հոկտեմբերին, և այդ պահից մինչ օրս գնացքներ են գալիս Ղազախստանից, Ռուսաստանից, Ադրբեջանից, և խաղաղությունը հիմա կառուցման փուլում է, կարող ենք ասել։ Բայց ինչ խոսք, մենք շատ երիտասարդ խաղաղություն ունենք, որի մասին պետք է հոգ տանել, և դա շատ կարևոր է, և դա է հիմնական գաղափարը, որը ես փորձում եմ ներկայացնել մեր ժողովրդին, որ այժմ մենք ունենք խաղաղություն, բայց խաղաղությունը պետք է ամրապնդել, ինստիտուցիոնալ դարձնել, և դրա համար մեզ անհրաժեշտ է որոշակի ջանք գործադրել և շարունակաբար ջանք գործադրել, քանի որ շատ լավ խաղաղությունը կա, բայց այն չի կարող անուշադրության մատնվել, այլապես այն կարող է ոչնչանալ։ Ուստի շատ կարևոր է իմանալ ողջ պատմությունը մեր տարածաշրջանում խաղաղության հաստատման, քանի որ ես արդեն ասացի, այն գագաթնակետին հասավ օգոստոսի 8-ին ԱՄՆ-ում, Վաշինգտոն քաղաքում, բայց շատ կարևոր է ձեզ պատմել, թե ինչպես սկիզբ առավ խաղաղության գործընթացի այդ փուլը Հայաստանի և Ադրբեջանի միջև, քանի որ կարծում եմ այդ գործընթացի համար 2022-ի հոկտեմբերի 6-ը շատ կարևոր ամսաթիվ էր, Եվրոպական քաղաքական համայնքի առաջին գագաթնաժողովի շրջանակում Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի և Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելի հրավերով մենք հանդիպեցինք Ադրբեջանի նախագահի հետ և այնտեղ մենք որոշեցինք, որ Հայաստանը և Ադրբեջանը ճանաչում են միմյանց տարածքային ամբողջականությունը, ինքնիշխանությունը և քաղաքական անկախությունը՝ հիմնվելով Ալմաթիի հռչակագրի վրա, և դա սկզբնակետը եղավ այս գործընթացների, որոնք մեզ հանգեցրեցին խաղաղության։ Եվ շատ կարևոր է, որ Պրահայում մենք համաձայնեցրեցինք, որ քաղաքացիական դիտորդական առաքելությունը, Եվրոպական Միության քաղաքացիական դիտորդական առաքելությունը կտեղակայվի Հայաստանի և Ադրբեջանի միջև սահմանի երկայնքով։ Դա էլ շատ կարևոր պահ էր, որը իհարկե տեղի ունեցավ Լեհաստանի մասնակցությամբ և աջակցությամբ, ընդհանրապես Եվրոպական Միության աջակցությամբ, և անկեղծ ասեմ, դա իսկապես շատ կարևոր էր մեզ համար, քանի որ այդ որոշումը և Եվրոպական դիտորդական առաքելության ներկայությունը որոշակի դաշտ, տարածք բացեց մեզ համար, որպեսզի մտածենք և ավելի լայն դիտակետ ունենանք ներկայիս գործընթացին և իրավիճակին մեր տարածաշրջանում, և դրանից հետո մեկ կարևոր իրադարձություն էլ տեղի ունեցավ։ Ադրբեջանի հետ մենք կարողացանք համաձայնեցնել սահմանազատման և սահմանագծման համատեղ հանձնաժողովների գործունեության կանոնակարգը Հայաստանի և Ադրբեջանի միջև։ Եվ այդ փաստաթղթում ևս Ալմաթայի հռչակագիրը երկու կողմերն ընդունեցին որպես հիմնարար սկզբունք սահմանների սահմանազատման համար մեր երկրների, մեր պետությունների միջև։ Եվ շատ կարևոր է, որ այս կանոնակարգը պատմության մեջ առաջին միջազգային փաստաթուղթն էր, որը ստորագրվեց Հայաստանի և Ադրբեջանի միջև երկկողմ հիմունքով, և դրանից հետո այն վավերացվեց երկու պետությունների խորհրդարաններում, և այդ կերպ ձեռք բերեց բարձր իրավաբանական ուժ։ Դա էլ շատ կարևոր անկյունաքար կամ հիմնասյուն է մեր երկրների միջև խաղաղության գործընթացի համար։ Դրանից հետո ևս մեկ կարևոր իրադարձություն տեղի ունեցավ։ 2025-ի մարտի վերջին Ադրբեջանի հետ մենք կարողացանք ավարտին հասցնել խաղաղության համաձայնագրի տեքստի բանակցությունները և այդ մասին հայտարարեցինք։ Մի քանի ամիս անց մենք ընդունեցինք համատեղ հռչակագիր, ի միջի այլոց այդ հռչակագիրը ստորագրվեց նաև նախագահ Թրամփի կողմից։ Նա դա ստորագրեց որպես վկա և հաստատվեց խաղաղություն։ Ինչ խոսք, մենք շարունակում ենք աշխատանքը ձեռք բերված համաձայնությունների իրագործման ուղղությամբ և ներկայումս խաղաղության և բարեկեցության Թրամփի ուղու կայացումը ընթացքի մեջ է։ Դա շատ կարևոր ռազմավարական ներդրումային ծրագիր է, որը կապաշրջափակի տարածաշրջանային հաղորդակցությունը, տրանսպորտը մեր տարածաշրջանում և շատ կարևոր կապակցում կստեղծի Կասպիական տարածաշրջանում, ինչպես նաև իհարկե Ադրբեջանի հիմնական մասը կկապակցի Նախիջևանի Ինքնավար Հանրապետության հետ և իհարկե դրա արդյունքում Հայաստանը նույնպես կապաշրջափակվի։ Համաձայնագիրը հետևյալի մասին է, որ Հայաստանը և Ադրբեջանը կկարողանան միմյանց հաղորդակցության ուղիներն օգտագործել ներպետական, այսինքն Ադրբեջանից Ադրբեջան, Հայաստանի տարածքով, Հայաստանից Հայաստան Ադրբեջանի տարածքով և իհարկե նաև միջազգային տրանսպորտային հաղորդակցության և միջազգային տարանցման համար։ Բնականաբար դա նոր հնարավորություններ է բացում մեր տարածաշրջանի և մեր պետությունների համար, քանի որ գիտեք, ակնհայտ է, որ քաղաքական պայմանավորվածությունները շատ-շատ կարևոր են խաղաղության հաստատման համար, բայց մյուս կողմից մենք հասկանում ենք, որ ընդհանուր տնտեսական շահը կարող է ավելի ուժեղ գործոն լինել կայունության համար, քան նույնիսկ համաձայնագրերը և այլ փաստաթղթերը։ Իհարկե, տնտեսական այդ գործոնները հիմնված են քաղաքական կամքի վրա երկու երկրների և երկու կառավարությունների, և ավետիսն այն է, որ հիմա մենք տեսնում ենք, որ տնտեսական գործընթացները շրջանցում են քաղաքականությունը, ինչը մեր տեսանկյունից ամրապնդում է խաղաղության զգացողությունը, քանի որ երկկողմ առևտուրը և այսպես ասենք, կարծում եմ, ամենաուժեղ գործոնը խաղաղության և կայունության որևէ տարածաշրջանում կարող է լինել փոխկախվածությունները։ Միգուցե ներքին քաղաքական կյանքի իմաստով դա հաճելի չէ կամ հաճելի եզրույթ չէ, և ես դա զգում եմ, բայց մյուս կողմից ակնհայտ է, որ փոխկախվածությունները ավելի հուսալի գործոններ են։ Ուստի TRIPP ուղին, միջազգային խաղաղության և բարեկեցության Թրամփի ուղին և տարածաշրջանային տրանսպորտի և հաղորդակցության բացումը, իհարկե, կամրապնդեն խաղաղությունը մեր տարածաշրջանում։ Ուստի շատ կարևոր է նշել, որ հիմա ինչ է լինելու, ինչ է միջազգային խաղաղության և բարեկեցության Թրամփի ուղին։ Ինչպես ասացի, դա ներդրումային նախագիծ է Հայաստանի տարածքում և այն ներառելու է երկաթուղի Հայաստանի տարածքով, որը կկապակցի արևելքը և արևմուտքը, այդ թվում նաև, ինչպես ասացի, Ադրբեջանի հիմնական մասը Նախճեվանի ինքնավար հանրապետության հետ և կբացի երկաթուղային կապը Հայաստանի համար դեպի հարավ, նաև ինչ խոսք, այն նաև նոր հնարավորություններ կստեղծի Եվրոպական միության համար, քանի որ դուք գիտեք, աշխարհաքաղաքական իրավիճակի բերումով այժմ մենք մատակարարման շղթաների ճգնաժամ ունենք աշխարհում, և Թրամփի ուղին, այս ուղին, որը Հայաստանի կառավարության խաղաղության խաչմերուկ նախագծի շատ կարևոր մաս է, նոր ճանապարհ, նոր մատակարարման ուղի կստեղծի արևելքից արևմուտք, Եվրոպական միությունից դեպի Կենտրոնական Ասիա, Կենտրոնական Ասիայից դեպի Եվրոպական միություն, բայց դա միայն երկաթուղին չէ, բնականաբար խողովակաշարեր կլինեն այնտեղ, և ես համոզված եմ, որ կլինեն խողովակաշարեր, բնականաբար էլեկտրական հոսանքագծեր, օպտիկամանրաթելային կապ և այլն։ Այժմ մենք համաձայնեցնում ենք Թրամփի ուղու իրավական շրջանակը ԱՄՆ-ի հետ, այդ գործընթացում ենք հիմա, և հունվարի 13-ին մեր կառավարությունը, կառավարությունները, Հայաստանի և ԱՄՆ-ի կառավարությունները իրականացման շրջանակը հրապարակեցին, Թրամփի ուղու իրագործման շրջանակը։ Ու դա շատ զգայուն նրբություն էր, որը շատ կարևոր էր ամբողջ այս գործընթացներում։ Այն, որ բոլոր ենթակառուցվածքները գործելու են Հայաստանի, այն երկրների իրավազորության, տարածքային ամբողջականության և ինքնիշխանության ներքո և իհարկե փոխադարձության սկզբունքը շատ կարևոր է։ Ինչպես ասացի, այդ ենթակառուցվածքը օգտագործվելու է Հայաստանի կողմից ներքին և արտաքին կապի համար և Ադրբեջանի կողմից ներքին և արտաքին կապի համար։ Ինչպես արդեն ասացի, հիմա իհարկե մենք պետք է ամրապնդենք և ավելի ինստիտուցիոնալ դարձնենք խաղաղությունը Հայաստանի և Ադրբեջանի միջև։ Բնականաբար գիտեք, որ, ինչպես ասացի, մենք ապրել ենք թշնամանքի մթնոլորտում մի քանի տասնամյակ, եւ հնարավոր չէ պարզապես անջատել կոճակը եւ ամեն ինչ փոխել։ Բայց մյուս կողմից ակնհայտ է, որ մթնոլորտը փոխվում է։ Բնական է, որ սա շատ կարևոր գործընթաց է, որն առաջնորդում են Հայաստանի եւ Ադրբեջանի կառավարությունները, բայց գիտեք, որ ինչ-ինչ խնդիրներ դեռ մնում են, որոշ մարդասիրական խնդիրներ եւ այլն, քաղաքական, տնտեսական եւ այլն։ Բայց մենք համոզված ենք, մենք համոզված ենք, որ մենք հաջողության կհասնենք եւ կլուծենք եւ արդյունքի կհասնենք եւ կլուծենք այդ խնդիրները։ Տրամադրությունը մեր տարածաշրջանում իսկապես փոխվում է։ Ինչպես ասացի, լարվածություն չկա, բնականաբար մենք հույս ունենք իրական փոփոխություններ տեսնել Թուրքիայի եւ Հայաստանի միջև հարաբերություններում։ Վերջին տարիներին մենք բավական ակտիվ երկխոսության մեջ ենք Թուրքիայի հետ։ Ես մի քանի անգամ հանդիպել եմ նախագահ Էրդողանի հետ անցյալ տարի հունիսին առաջին երկկողմ աշխատանքային այցս տեղի ունեցավ Թուրքիա։ Մենք շատ դրական երկխոսություն ունենք, բայց մյուս կողմից, գիտեք, հիմա իրավիճակը բավական հասունացել է, որպեսզի գործնական բանի վերածվի։ Դժբախտաբար, գիտեք, ինչպես գիտեք, Հայաստանի եւ Թուրքիայի միջև սահմանը փակված է 90-ականների սկզբից եւ մենք հույս ունենք տեսնել սահմանի բացումը Հայաստանի եւ Թուրքիայի միջև եւ կան նախագծեր, տրանսպորտի հետ կապված նախագծեր։ Մենք հույս ունենք, որ TRIPP ուղին շարունակի իր ուղին, իր ընթացքը եւ Հայաստանի տարածքով, հետո Թուրքիայի տարածքով մինչեւ Եվրոպական միություն։ Դա է մեր նախագիծը եւ մենք այդ ուղղությամբ աշխատում ենք։ Ինչ խոսք, մենք երախտապարտ ենք մեր հարևաններին եւս, քանի որ շատ կարեւոր է նշել, որ մեր հարևանները՝ Վրաստանը եւ Իրանը, միշտ աջակցել են այս խաղաղության գործընթացին Մենք ունեցել ենք հնարավորություններ ադրբեջանցի գործընկերների հետ հանդիպելու Իրանում, Վրաստանում, անգամ Թուրքիայում։ Ես կարծում եմ, որ մեր տարածաշրջանի բոլոր պետությունները արդեն զգում են խաղաղության օգուտները։ Ես համոզված եմ, որ այս գործընթացը կհաշտեցնի ամբողջ մեր տարածաշրջանը։ Մարդիկ երբեմն հարց են տալիս, թե ինչու եւ ինչպես կարող է Ադրբեջանի հետ այս խաղաղությունը հնարավոր դառնալ, ինչպես այն հնարավոր դարձավ։ Ես իհարկե ասացի, որ ԱՄՆ նախագահի անձնական ներգրավվածության եւ նախաձեռնության գործոնը վճռորոշ եղավ եւ այդ հարցում կասկած չկա, կան նաեւ այլ գործոններ։ Գիտեք, ես կարծում եմ, որ որոշ ժամանակ անց Հայաստանը եւ Ադրբեջանը հասկացան, որ կարող է լինել ընդհանուր հայտարար, ընդհանուր շահերի համար, այսինքն մենք կարող ենք եւ պետք է հետաքրքրված լինենք նրանով, որ ամրապնդենք մեկմեկու անկախությունը, ինքնիշխանությունը եւ պետականությունը, քանի որ գիտեք, շատ կարեւոր պատմական փաստ գոյություն ունի։ Մենք սովորաբար կենտրոնանում ենք այլ փաստերի, որոշ այլ փաստերի վրա, բայց պատմության մեջ փաստ կա նաև, որ 20-րդ դարի սկզբին մենք Ադրբեջանի հետ նույն ժամանակ ձեռք բերեցինք անկախություն և անկախությունը կորցրեցինք նույն ժամանակ։ Իհարկե, ոչ թե ճիշտ նույն օրը, բայց մենք անկախությունը ձեռք բերեցինք երկու օրվա տարբերությամբ, որը շատ կարևոր է։ Նաև 90-ականների սկզբին մենք անկախություն ձեռք բերեցինք, ինչպես ասել եմ, Ալմաթայի հռչակագրի արդյունքում համաժամանակյա պայմաններում միաժամանակ, և այս փաստը մեզ օգնեց հասկանալ, որ միգուցե կան որոշ կապեր այս երկու փաստերի միջև, որ միգուցե Հայաստանի պետականությունը և Ադրբեջանի պետականությունը կարող են միմյանցով փոխադարձաբար, միմյանց գոյությամբ փոխադարձաբար շահագրգռված լինել, և միգուցե նրանք կարող են որոշ ընդհանուր շահեր ունենալ, ընդհանուր սպառնալիքներ, ընդհանուր հնարավորություններ, և ակնհայտ է, որ ընդհանուր մեկ տարածաշրջանում ենք։ Բնականաբար, ընդհանուր բարեկեցությունը, կայունությունը և խաղաղությունը շատ կարևոր հիմքեր են փոխըմբռնման համար։ Ես հույս ունեմ, որ ամբողջ այս գործընթացում մենք կկարողանանք ընդհանուր պատկերացում ձևավորել մեր տարածաշրջանում։ Ի նկատի ունեմ ոչ միայն Հայաստանի և Ադրբեջանի միջև, այլ նաև Վրաստանի հետ, քանի որ մեր պատմությունները փոխշաղկապված են, փոխկապակցված են և միանշանակ կարող են լինել որոշ հակասական կետեր, որոնք իհարկե կարող են գոյություն ունենալ շատ կարևոր կետեր հաշտեցման համար, մեր պետությունների առաջնորդների դերն է որոշել, թե արդյոք մենք պիտի ավելի շատ կենտրոնանանք այն փաստերի շուրջ, որոնք մեզ բաժանում են, թե ավելի շատ կենտրոնանանք այն փաստերի վրա, ի միջի այլոց նաև փնտրենք, որոնենք, դա էլ շատ կարևոր է։ Միգուցե այդ փաստերը չկան տեսադաշտում կամ մակերևույթին մոտ։ Մենք միգուցե պիտի փնտրենք այդ փաստերը, փորձենք գտնել և փաստացի հենց դա է տեղի ունեցել վերջին տարիներին, և ինձ համար, անձնապես ինձ համար և մեր քաղաքական թիմի համար ակնհայտ է, որ կարող են հիմքեր գոյություն ունենալ ընդհանուր շահերի համար և ընդհանուր խաղաղության, ընդհանուր բարեկեցության, ընդհանուր ապագայի համար, քանի որ մենք բոլորս Հարավային Կովկասը համարում ենք մեր տունը, և մեզ անհրաժեշտ է հոգ տանել Հարավային Կովկասի մասին, և ես հավատացած եմ, որ այս գործընթացը սկիզբ է առել, և անկեղծ ասեմ, իմ տպավորությունն է և իմ համոզմունքն է, որ այս խաղաղությունը և այս կառուցողական գործընթացը անշրջելի է։ Բնականաբար, կլինեն և կան բազմաթիվ ուժեր մեր երկրներից դուրս, մեր տարածաշրջանից դուրս և մեր տարածաշրջանի ներսում, որոնք այնքան էլ շահագրգռված չեն կայունությամբ և խաղաղությամբ, բայց մյուս կողմից ես հավատացած եմ, որ մենք կկարողանանք այս իրավիճակը կառավարել և մեր խաղաղությունը, կայունությունը դարձնել հարատևելի։ Ինչ խոսք, հույս ունենք, որ կստանանք մեր միջազգային գործընկերների աջակցությունը և շնորհակալ ենք մեր միջազգային գործընկերներին մեզ աջակցելու համար։ Շնորհակալություն։